Մեկ-մեկ ինձ թվում է, որ այս ամբյոնը պետք է ունենա նաև մի հատ առանձին տենց ինստիտուտ, հերքումների ինստիտուտ։ Ես որ գալիս եմ, ես մեր ընդդիմությանը լսում եմ, ասենց երևի մի շարք 100 կետանոց թուղթ կարելի է պատրաստել իրանց գցած թեզերը, մանիպուլյացիաները հերքելու համար, բայց ես թեման ուրիշ բանից եմ խոսելու, բայց անպայման ուզում եմ անդրադառնալ այդ աշխարհացումս մի հատ ձևակերպում կա, որ անընդհատ ուզում են անել և մոլորության մեջ են գցում քաղաքացիներին, օգտագործելով հայկական տերմինը։ Բոլոր հողերը, որոնք որ այս պայդրությամբ իրանք համարում են իրանց ասելով հանձնելու ենք, ասում են հայկական, բայց միջազգային իրավական տերմինոլոգիայի տեսանկյունից երբևիցե չեն կարող ասել, որ Հայաստանի Հանրապետության միջազգային իրավական սահմանների ներսում գտնվող հողը, այդ տերմինը հայկականի կողքը չեն դնում, պարտադիր ասում են հայկական, որպեսի մոլորեսնեն, ասեն Տավուշի գյուղեր են հանձնում, Տավուշի մարզից 1 միլիմետր չի հանձնվում, հարգելի քաղաքացիներ, ու հանձնելու մասին խոսք չկա, որտեվ հանձնող բանակցողին քրեական պատասխանատվություն է սպասվում։ Բայց համենայն դեպս անօգուտ է, իրանք մեկը շարունակելու են նույն բանը ասել։ Պարոն Ավետիսյանին եմ ուզում անդրադառնալ, պարոն Ավետիսյան, բազմիցս աշեշտվել Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների իրավական կարգավորումները, բայց կուզեմ այս ամբյոնից նորից կարդալ։ Արդյոք ՀՀ քաղաքացի դառնալով ԼՂ բնակիչը չի նմանվում բռնի չտեղահանված ՀՀ քաղաքացիներին և չի վտանգում որպես փախստական տարբեր սոցիալական աջակցության ծրագրերից օգտվելու հնարավորությունը, որ կարող են իրականացվել հետագայում։ Բռնի տեղահանության փաստը Հայաստանի Հանրապետության կառավարությունն արձանագրել է 2023 թվականի հոկտեմբերի 26-ի որոշմամբ, որով ժամանակավոր պաշտպանության է վերցրել ԼՂ բնակիչներին, որպեսի թարգմանեմ ես որոշումը, որոշումը ընդունվել է հոկտեմբերին և բոլոր ԼՂ բնակիչներին, կապ չունի ինչ իրավական կատեգորիայի մարդ է, այսինքն քաղաքացիություն ունի, չունի, Հայաստանի արդեն քաղաքացի է, վերցրել է ժամանակավոր պաշտպանության տակ։ Հետևաբար պետական աջակցության ծրագրերը, որոնք մշակվում են բռնի տեղահանված անձանց համար, սահմանում են չափորիչներ շահառուների խումբը նկարագրելու համար, չափորիչների թվում անձի տեղահանված լինելու հանգամանքով է պայմանավորված տվյալ ծրագրի շահառու ճանաչվելու հնարավորությունը։ Եվ ավելին ասեմ, ի սկզբանե մարդկանց մեջ գցել էին թեզ, որ եթե փախստականի կարգավիճակ չունենաս, աջակցություններից չես օգտվի, բնակարանների ապահովության ծրագրից չես օգտվի։ Հիմա էլ հայտարարում ենք, որ բնակարանների ապահովության ծրագիրը պահանջելու է ՀՀ քաղաքացություն, ստեղ նոր թեզ է հայտեկել։ ՀՀ քաղաքացի դարձնում եք, որպեսզի Արցախը մոռանան։ Ժողովուրդ ջան, ոչ մեկ ոչ մեկին չի կարող իր տունը, իր ապրածը մոռանա, դնի մի կողմ և անցնի առաջ, ընդհանրապես թուղթ ստանալով, անձնագիր ստանալով։ Այդ թեզը, այդ մանիպուլացիան շատ դյուրագրգիր է դարձնում մարդկանց, որտև ցավը դեռ թարմ է։ Ես խնդրում եմ, սիրելի հայրենակիցներ, մի տրվեք մեր ընդդիմության նմանատիպ էժանագին ծադրանքներին, որպեսզի ձեզ օգտագործեն իրենց քաղաքական շահադիտական նպատակներով։ Մի քանի դրվագի էլ անդրադառ կուզենայի անդրադառնալ, մենակ մի նախադասությամբ ասեմ, որ պարոն Ավետիսյան, ձեր նշած 9 հոգանոց ընտանիքը ամսական 450 000 դրամ աջակցություն է ստանում։ Շնորհակալություն։